Himael es atelucian bane et aknarkner vor chginem es ahabekchutyun ban Qarabagh tvek knerek Vazgen Sarkisyan Qarabagh talis er ha dra marsman vech te qarogh duk eik megrin talis dra marsman vech ant vorum bay vants aghe oktyember 27 Եղել այն, որ այս են սրճարաններում, այդ թվում դահլիճում ներկա, որոշ մարդիկ, Նայիրի Հունանյանների հետ խոսալիս Վազգենն է սաղ պրոբլեմը, այ Վազգենն է, այս երկրում ինչքան պրոբլեմ կա Վազգենն է, այ որ Վազգենը չունի. Գիտեին իրանց կադրներ, չէ, թույլ տեղերը հոգեբանական, որ տոշկեքի վրա սեղմեն. Բա մեկը բաններ, նախագահներ, խմբակության նեից մեկի առաջնորդը, մյուսը ազգային անվտանգության ծառայության տնօրենը, որի աշխատակիցը զեկուցում էր, ասում էր սենց մի մարդ կա, ասում եմ մտնելու եմ գնդակահարեմ խորհրդարանում, իսկ որտեղ էր Սերժ Սարգսյանը 1999 թվականի հոկտեմբերի 27-ին քաղաքում չէր, հեռու էր, հեռու մի տեղ, Վազգեն Սարգսյան, այդ ատելությունը դուք նույն ձևով, այդ ինչի համար է գեներացնում Վազգեն Սարգսյանի դեմ, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տվել էր, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, կամ եթե դուք Ղարաբաղը չեիք տալիս, ինչաց էս ու թեմային էս, որ շատ չեմ անդրադառնա, կարճ կկապեմ, քննիչ հանձնաժողովը մենք շատ մանրամասն եւ շնորհակալություն, որ մենք պայմանավորվել ենք, որ հրապարակային արին են այդ խոսակցությունը։ Բա որ դուք Ղարաբաղը տվող չեիք, մեղրին ինչի պետի տայիք, որ Ղարաբաղը վերցնեիք, դուք մեղրի Ղարաբաղի հետ փոխանակման թեմա նույնիսկ քննարկելով ընդունել եք, որ Ղարաբաղը Ադրբեջանին հակառակ դեպքում Հայաստանի ամբողջ մարզը շրջանին չի պետի տաք, որ Ղարաբաղ ստանանք, բայց ասում եմ, այս թեմայով, ես այսօր շատ չեմ խոսի, ժամանակ խնայելու համար, քննիչ հանձնաժողովում բոլոր հանգամանքներից մանրամասն կխոսենք, հարցումներին շատ անդրադարձան, էլ ես չեմ ուզում, ուզում եմ շատ քաղաքավարի լինել, շատ բարեհամբույր լինել, բայց կներեք, եթե իսկապես մեր գործընկերները անդրադարձան, բայց դուք ինչ եք այդ հարցումները հիշատակում, որտեղ այդ հարցումները վկայում են, որ ձեր համակիրների մի զգալի մասը ձեզ վստահում է, կամ ձեր համակիրների մի զգալի մասն է միայն ձեզ վստահում, ինչի համար եք դա ասում, բայց ես ձեզ ասեմ, այնպես չի, որ մենք այդ հարցումներից հետևություններ չեն կարող, ես կարող եմ նույնիսկ ասել, թե իմ հետևությունը որն է այդ հարցումներից, իմ հետևությունն է, որ պետք է ճանապարհ ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, եթե կուզեք նոր ճանապարհ պետք ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և այդ թվերը դրա մասին են վկայում, ուրիշ ոչ մի բանի մասին, և մենք գնալու ենք այդ ճանապարհով, որովհետև մենք սիրում ենք մեր հայրենիքը, էլի բաներ կա քաղաքական երևի չարժել, բայց ասում եք իրական մեղավորները լքելու են Հայաստանը, համաձայն եմ, շատ իրական մեղավորներ լքել են և այսօր հետախուզման մեջ են, այսօր էլ շատ մեղավորներ կան, մեզ խնդրում են, ասում են, թողեք մենք Հայաստանից գնանք, ուրիշ տեղ ապրենք, չենք թողում,